հիմա շատ ճիշտ ես ասած տեղի մտքեր հնչեցին եւ այս իմաստով իմ քննի երկի ավելի յուրին է, որովհետեւ արդեն ընդհանուր պատկերը նրա ինչ է կատարվում ինձ պարզ է եւ այստեղ ես որոշ կետերով երկի ընդհանուր համաձայն չեմ, բայց ընդհանուր առմամբ արդեն ինչ ներկայացած ես ուղղակի մի քանի հարցադրումներ կուզենայի անել։ Իհարկե ափսոս որ իշխանական կամ պետական մարմինների ներկայացուցիչ չկա, քանի որ այս դեպքում Ռիշարդի խոստացած բանավեճը իրոք տեղի կունենար, հիմա իհարկե աշխատանքի դժվար է բանավեճ ունենալ, բայց ես կփորձեմ ուսել ինչ-որ խնդիրներ առաջադրել։ Ամենահիմնական հարցը ինձ թվում է, որ մեզ պետք է հետաքրքրի, թե ի վերջո անկախ արտաքին գործոններից մենք ինչ կարող ենք անել կամ ինչ պիտի անենք, որ չարեցինք, կամ գուցե մենք ինչ-որ բան չպիտի անենք, հա, այսինքն դեք մեր բարեկամ Ռուսաստանում հա շատ տարածված երկու հարց է, հա, ով է մեղավոր եւ ինչ անել, բայց գոնե Ռուսաստանում այդ հարցերը տալիս են եւ միանշանակ պատասխան չկա։ Հայաստանում ցավոքսերտի կարի բան, որ ես դեմ համանում եմ հայկական դիվանդություն կամ նոմի բան, այդ հարցերի պատասխանը հայտնի է, ով է մեղավոր դրսի ուժերը, հա, կախված մարդու քաղաքական, ես ասած, օրենտացիայից, դրսի ուժը կարող է լինել Թուրքիան, Արևմուտքը, Ռուսաստանը, Չինաստանը եւ այլն, ինչ անել ոչ մի բան։ Դե դրսի ուժերը իրար մեջ բանալվում են, իրար հետ ինչ-ինչ բանակցություններ են գալիս, որ մեր հաշվին բնականաբար, հա, դավադրություններ են ստեղծում, մենք էլ դե իրար հետ խաղաղություն։ Իհարկե հասկանալի է, որ Հայաստանը իր ռեսուրսներով եւ հնարավորություններով շատ սահմանափակ ռեսուրսների տեր եկել է եւ մեր արտաքին քաղաքականության մեջ մանյուրի դեպքը շատ սահմանափակ է, բայց այնուամենայնիվ վերջո եթե փոքր պետությունները ընդհանրապես մանյուրի տեր չունենային, այսօր աշխարհում չէր լինի 192 պետություն, հա, կլիներ 10-12 մեծ դերություն եւ այլն։ Այսինքն անկախ արտաքին շատ բարդ իրավիճակից մենք այնուամենայնիվ կարող ենք որոշակի ինչ-որ սուբյեկտի դեր խաղալ, գոնե սահմանափակ շրջանակներ, հա, եւ այստեղ ակնհայտ է, որ այն, որ այս որոշումը շոկի մեջ դիցեց հայ հասարակության գոնե մի մասին, սա իհարկե մի կողմից կապված է նրա հետ, որ Հայաստանը շատ ցածր մակարդակի վրա է քաղաքական վերլուծաբանությունը, հա, քաղաքական վերլուծաբանները երևի կարելի մաֆիայի վրա հաշվել, հատկապես նրանք, ովքեր լավ են հասկանում ԱՊՀ տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացները, եւ դերին նրանց կեսը այսօր այս սենյակում է այսօր, հա, այսինքն լուրջ կենտրոններ, որոնք կարողանային լավ վերլուծել այն ինչ տեղի ունենում, թեկուզ նույն Ռուսաստանում, հա, մենք ունենք բավականին զարգացած օրինակ արևելագիտական դպրոց, արաբագետներ, իրանագետներ, թուրքագետներ, նաեւ բայց ասենք ռուսագիտական այսի դպրոց, հա, մենք չունենք ստեղծում, մենք ունենք մարդիկ, որոնք լավ գիտեն ռուսական գրականությունը, բայց այն վերլուծաբանները, որոնք կարող են բացատրել, թե ինչ է տեղ ունենում, ասենք Ռուսաստանի երկին քաղաքականության մեջ, Ռուսաստանի եւ մյուս ԱՊՀ երկրների մեջ հարաբերությունների մեջ, նրանք շատ քիչ են եւ ֆերտեն են երևի այդ վերլուծաբանների կեսից ավելին այս քննարկումը իմացնում։ Իհարկե այդ իմաստով հասարակությունը պատրաստ չէ շատ բանի, եւ երբ որ նայում ես, թե ինչ մակարդակով է ներկայացվում, հա, այս ամենը, բայց ու մեր մամուլում շատ տխուր մի պատկեր է ստացվում, այսինքն ստերության խոսակցությունը իջեցվել է ինչ-որ կարծրատիպերի մակարդակի, հա, որ ասենք մի կողմում, չգիտեմ, սեռական փոքրամասնություններն են, մյուս կողմում ալկաշներն են եւ իգենիչներն են, այսինքն լուրջ հարցադրումներ իրականում շատ քիչ են արվում եւ դրանք չեն նկատվում։ Իսկ հարցադրումը իրականում ըստիս չպետք է լինի, հա, որ այս փուլում ամենայն դեպս, հա, Եվրոպայի եւ Ռուսաստանի կամ Եվրասիայի միջև ընդրությունը սա երբի կարևոր հարցադրում է, բայց այս պահին այնպես չէ, որ այդ ընդրությունը այս պահին է կատարվում, հա, դա երկարատև process է եւ մեկ հայտարարությամբ կամ մեկ ստորագրությամբ դա չի կատարվի։ Իհարկե, եթե մենք խոսում ենք գաղափարախոսական մակարդակի մասին, այստեղ ընդրություն չկա, քանի որ մենք գիտենք ինչ է եվրոպական արժեքային համակարգը, ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, հա, խոստի ազատություն եւ այլն եւ այլն եւ այլն, օրենքի գերակայություն, իշխանության ճյուղերի բաժանում եւ այլն, սա բոլորը գիտեն։ Դրան ինչ-որ հակադիր արժեքային համակարգ կամ քաղաքական գաղափարախոսություն, որի վրա կառուցվում է Եվրասիական միությունը կամ ԱՊՀ-ն կամ ինչ-որ մի բան, չկա ուղղակի, հա, եթե դուք նայեք ելույթները նույն ԱՊՀ երկրների ղեկավարների կամ ՄԱԿՍ-ի նույնիսկ ղեկավարների, այդ թվում
amena, ասած ոչ ժողովրդավար ղեկավարների ելույթները, թե տեսնեք, որ դրանք խոսում են նույն ժողովրդավարության մասին, գուցե ասեն, որ հա, մերը մի քիչ սպեցիֆիկ ժողովրդավարություն է, կամ ասեն, որ մեզ ժամանակ է պետք, բայց ի վերջո ինչ որ գաղափարական այլ ընտրանք այստեղ չի առաջարկում, այսինքն այստեղ ընտրության մասին խոսելը անիմաստ է։ Մյուս կողմից, եթե խոսենք ներկա պահի աշխարհաքաղաքական իրադրության մասին, անվտանգության կոմպոնենտի մասին, որը շատ նշվեց, որ հստակական դեր է խաղում, հա, այստեղ ևս այսօր ընտրությունը ստեղծյալ չկա, ոչ ոք Հայաստանը չի առաջարկում ընտրել ՆԱՏՕ-ն, ակնհայտ է, որ մենք այսօր անվտանգության մի համակարգի մեջ ենք, այնպես որ եթե ինչ-որ մեկը օրինակ դեմ է արտահայտում վաքսային միությանը, դա չի նշանակում, որ նա հնարավոր դեմ է Ռուսաստանի հետ հարաբերությունների որպես այդպիսին, հա, ինչպես շատ շատերին թվում է, և այստեղ իրականում խնդիրը ես ուրիշ տեղ եմ տեսնում, հա, մեր ինքնիշխանության աստիճանի մեջ, մեր արտաքին քաղաքականություն վարելու, այսպես ասած, ռեսուրսի մեջ, և մենք կարող ենք տեսնել, որ վերջին գուցե 10, գուցե 15, գուցե 20 տարվա ընթացքում թվում էր, թե պետք է մեր արտաքին քաղաքականության ոլորտում, հա, արտաքին ինքնիշխանությունը պետք է բարձրանա, բայց իրականում մենք տեսնում ենք հակառակ գործընթացը, ես չեմ ուզում ինչ-որ թվական ասել, որ այդ թվականից է դա սկսվում, բայց այն, որ գնալով այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ որոշումները ընդունվում են ինչ-որ ուրիշ տեղ, դա ակնհայտ է, և այստեղ ստեղծվում այնքան էլ կարևոր չէ, դա Մոսկվան է, թե Բրյուսելը, կամ գիտեմ, Վաշինգտոնը, այսօր ստեղծվել է մի իրավիճակ, որ ի վերջո Հայաստանից չի կախված, հենց նույն Եվրասիական մաքսային միության կամ ասոցիացիան համաձայնագրի հարցում, ի վերջո Հայաստանից չի կախված որոշումը, այսինքն Ռուսաստանը և Եվրամիությունը կբանակցեն, ինչ-որ մի պայմանավորվածության կհասնեն, և մեզ տեղյակ կպահեն, որ այստեղ պետք է լինի, և այստեղ բացառությամբ օրինակ չեն բացառում, որ նոյեմբերին իրոք Հայաստանը կստորագրի ասոցիացիան պայմանագրի ինչ-որ մի ձևով, հա, հավոք չի հավանական իհարկե, որ DCFTA-ի կետերը կլինեն, բայց գուցե, օրինակ Ռուսաստանը և Եվրամիությունը, չէ, ուրիշ հարցերում, օրինակ Ռուսաստանը կստանա ինչ-որ զիջումներ, և ասեն, դե Հայաստանը կստորագրի, սա քիչ հավանական է, բայց բացառված չէ, բայց համենայն դեպս երկե Հայաստանի սուբյեկտության գործոնը այստեղ շատ փոքր է, և իհարկե սա մեզ բոլորիս համար ցավալի է, երկե այստեղ օբյեկտիվ հիմքեր կա Ղարաբաղի հակամարտությունը, բայց եկեք մի փոքր փորձենք հասկանանք, հա, եթե ենթադրենք, թե Ղարաբաղի հակամարտության խնդիրը չլիներ, հա, կամ եթե այդ խնդիրը ուղղությամբ ավելի կայուն իրավիճակ լիներ, արդյոք մեր իշխանական համակարգը, մեր էլիտան իրոք շահագրգռված է եվրոպական ճանապարհի ընտրությամբ, հա, կամ Եվրամիության հետ համագործակցությամբ, եթե մենք նայում ենք արևելյան համագործակցության երկրները, հա, 6 երկրներ են, գիտեք, հա, Մոլդովա, Ուկրաինա, Բելարուս և Հայաստան, Ադրբեջան, Վրաստան, քաղաքական համակարգերը, երբ որ համեմատում ենք, նրանք կարելի ասել այսպիսի սահուն անցում է կատարվում, հա, համեմատաբար ավելի ժողովրդավարականից դեպի ավելի ավտորիտար, բայց այնուամենայնիվ այստեղ մի գործոն կա, որով այստեղ բաժանում կարելի անցկացնել, հա, որ երկրներն են, որտեղ ընտրությունների միջոցով իշխանափոխություն է եղել, երբերից է, 15 տարվա ընթացքում, վերջում 20 տարվա ընթացքում, Ուկրաինայում, Մոլդովայում և վերջերս այդ խմբին միացավ նաև Վրաստանը, ընտրությունների միջոցով եղել է իշխանափոխություն, իհարկե ոչ հեշտ, հա, ինչ-որ գիտենք եղել են և հեղաշրջումներ և հեղափոխություններ, բայց գոնե մեկ անգամ այս երկրներում վերջին 20 տարվա ընթացքում ընտրությունների միջոցով իշխող ուսարցությունը կամ իշխող քաղաքական ուժը պարտություն է կրել հեռացել է, և եկել է ընդդիմությունը դարձել է իշխանություն, մյուս երեք երկրներում նման չկա, դու զուտ ֆորմալ առումով Բելարուսը 94 թվականին են եղել ընտրությունները, այսինքն 19 տարի առաջ Լուկաշենկոն ընդդիմություն լինելով եկել է իշխանության, և հա դրանից հետո 19 տարի այդ իշխանությունը չի փոխվում, Ադրբեջանում բոլորս գիտենք, հա, և Հայաստանում էլ իշխանությունների ընտրությունների ճանապարհով չի փոխվել, այսինքն ցանկացած քաղաքական ուժ, որ այդ պահին եղել է իշխանություն, երաշխավորված հաղթանակ է տանում, և այստեղ ակնհայտ այդ բաժանումը ինձ թվում է ի վերջո արտահայտվում է նաև շատ այլ առումներով, եթե նայենք ժողովրդավարության ինդեքսները, որոշ դեպքերում Հայաստանին հաջողվում է առաջ անցնել ինչ-որ հարցերում, նույնիսկ օրինակ վերջերս մամուլի ազատության ինդեքսը հրապարակվեց,
որտեղ օրինակ Հայաստանը Ուկրաինայից առաջ էր անցել, բայց սկզբունքորեն այդ բաժանումը երկու խմբերի պահպանվում է եւ իհարկե այստեղ աշխարհակահաղական գործոնը ինչ-որ դեր է խաղում, բայց իվերշո Մոլդովան էլ ունի տարածաշրջանային հակամարտություն, հա Ուկրաինան ունի ռուսալեզուական բնակչություն, այսինքն իհարկե այդ գործոնը կա, բայց դա միակ գործոնը չէ։ Երբ մենք նայում ենք այդ քաղաքական համակարգին, որը գոյություն ունեն այս երկրներում, հա, մենք տեսնում ենք, որ մի խմբում կա պայմանականորեն ասած, իհարկե ոչ զարգացած ժողովրդավարություն, բայց գոնե մինիմալ պահանջներին համապատասխանող ինչ-որ մի համակարգ, որը կարելի է պայմանական ժողովրդավարական կոչել, քանի որ իշխանությունը փոխվում է, մյուսներ կամ մյուս տեղերում կա համակարգ, որը իմիտացիոն ժողովրդավարություն կարելի է կոչել, եւ այս երկրներում հա իշխանությունը երբերից է չի փոխվում ընտրությունների միջոցով, այլ ձևով կարող է փոխվել, բայց ընտրությունների միջոցով չի փոխվում, եւ այսպիսի համակարգերում իհարկե կա խնդիր այդ իշխանությունները պետք է ինչ-որ ձևով ապահովեն իրենց լեգիտիմությունը։ Բելարուսում խարիզմատիկ լեգիտիմությունը շատ մի կա, հա, կոնե մնացածները դրական, բացի դրանից աշխարհակահաղական դիրքը Բելարուսի թույլ է տալիս, այսպես ասած, անմտաբերելի կայուն պահել վարչակարգը, Ադրբեջանում կան բնական ռեսուրսներ, հա, որոնք թույլ են տալիս այդ լեգիտիմության պակասը լրացնել ուղղակի կոպիտ ասած փողով, Հայաստանը չունի ոչ մեկը, ոչ մյուսը, եւ այս առումով Հայաստանի այդ իմիտացիոն ժողովրդավարական ռեժիմը նա բավականին թույլ է։ Եվ այստեղ եթե նույնիսկ ենթադրենք, որ երբևիցե ինչ-որ մենք շանս ունեինք այդ ռեժիմը փոխելու, հա, վերջին 15 տարվա մեջ գոնե կամ ցած ասենք 99-96 թվականներից այդ համակարգը գնալով խորացել է, եւ միևնույն ժամանակ ամեն հերթական ընտրություններով ստեղծվել են նոր քննիներ այդ համակարգի համար, նա գալով միաժամանակ նաև փորացել է, դարձել է ավելի խոսելի եւ դարձել է ավելի բնականաբար արտաքին ճնշումների համար, այսպես ասած, բաց եւ միևնույն ժամանակ ավելի փակ սեփական հասարակության համար։ Դրա համար այսօր պատահական չի, որ մենք այստեղ այդ ինչքան էլ քննարկենք, ի վերջո մենք բոլորս, այդ թվում եւ փորձագետները, շատ ավելի վատ գիտենք, թե ինչ է կատարվում, թե քան թե ասենք մեր երկիր այցելող, ես ասած, երկրորդ կարգի օտար ինչ-ինչ պաշտոնյաներ, ես գումարում եմ, որ արդեն ժամանակը սպառվում է, եւ այստեղ կավարտեմ, եւ հետո հարցերի ժամանակ ուսեմ հնարավորություն։